Հարգելի հայրենակիցներ, մենք լսում ենք ատելության խոսք այս ամբիոնից, կրեկաբանություն, վիրավորանք, ծաղրանք, առանց հաշիվ տալու, որ այս ամբիոնը առաջնային մանդատով օժտված իբրև թե անձանց ամբիոն պետք է լինի, և ավելին, սուտն ու կեղծիկը այնպես են հորդում այս ամբիոնից քաղաքական մեծամասնության առանձին ներկայացուցիչների կողմից, որ ուղղակի ապշել կարելի է։ Ընդ որում արձանագրեն, որ չկարողանալով որևէ հիմնավորում ներկայացնել կառավարության հրաժարականի և նոր կառավարության կազմավորման ուղերձի նախագծին, հայտնագործություն են արել այն ժամին, երբ ես այստեղ նստած մասնակցում եմ ոստիկանության գվարդիայի մասնօրենքի նախագծի քննարկմանը, պարզվում է հանձնաժողովում նիստ են նշանակել։ Ավելին ասեմ, օրենքի խախտումներով էլ միատ էլ քննարկում են, միատ էլ այնպիսի մեծ բարերով ներկայացնում են, թե իբր իրենք պատրաստ էին մանրամասը քննարկելու երբ որ առավոտը ընդամենը մեծամասնության ներկայացուցիչներն ասում էին, որ դա իրենց օրակարգը չի, իրենք չեն ներգրավելու այդ օրակարգում, բայց ի՞նչն էիք ուզում քննարկեիք, հետաքրքիր է, շատ զարմանալի բան կա։ Ուրեմն, մի քանի ժամանակ է, հարգելի հայրենակիցներ, մեզ ընդդիմությանը ներկայացնում են մի գնահատական հայդուկներ։ Ուզում եմ հիշեցնել, որ տարբեր բացատրական բառերը, պարոն Ալեքսյանը նախազգուշացում է հայտարարում ձեզ, դադարեք տեղից խոսելը, դադարեք դուք տեղից խոսելը, այո, դադարեք տեղից խոսելը, մեկնաբանում եք ամեն մի խոսք, այո։ Հայդուկ բարի տարբեր բացատրական բարրաներով անձը, ով պայքարում էր Օսմանյան կայսրության դեմ, նրա կողմից նվաստված ժողովուրդների ազատագրության և հայրենիքի համար, և պատրաստ էր կյանքը զոհել հանուն հայրենիքի։ Շատ հետաքրքիր է, երբ որ գնահատվում է, որ մենք հայդուկներ ենք, ապա դուք ինչ եք այդ դեպքում, մեծամասնությունը ով է այդ դեպքում, եթե մենք ձեր դեմ ենք պայքարում։ Հետևությունը կարծում եմ պետք է թողնել մեր հայրենակիցներին։ Ի դեպ, արձանագրեմ կարևոր մի իրողություն ևս, անընդհատ ճշմարտախոսությունը, երբ որ փորձ ենք անում բերել այստեղ և ճշմարտությունը հրապարակել, քաղաքացիական պայմանագիր խմբակցության և նաև գործադիր իշխանության ներկայացուցիչները անընդհատ խուսափում են, անընդհատ փորձում են չներգրավել այդ քննարկումների մեջ, փորձելով անընդհատ կեղծիկն ու սուտը վերագրել ընդդիմադիր հատվածին, վիրավորանքներով, ամենատարբեր բաներով։ Գիտեք, ես հիշեցի ժողովրդական հայտնի ասացվածքը, երբ որ ասում է Սատանան փախչում է խաչից, այս դեպքում արդեն ձեր համար, ինչպես դուք ճշմարտությունից։ Տարբերակ չունեք, պետք է ճշմարտության հետ առերեսվեք, իսկ ճշմարտությունը մեկն է, ինքներդ առնվազն դուք ձեր սխալները գիտակցելով ինքներդ վերափոխվեք։